Երթը շարունակ ու մեն մարտաբարական նշանակության մինչև 120 կիլոմետր հեռահարությամբ Տոչկա ու համալիրի հրթիրային ստորաբաժանումները Այս ստորաբաժանումները կարող են գերճշգրի արագ դիպուկ եւ արդյունավետ հրթիրային հարվածներ հասցնել հակառակորդի կարևորագույն նշանակության օբյեկտներին Հրթիրային զորքերի զարգացման գործում իրենց մեծ ավանն են ներդրել գնդապետներ Վալերի Հարությունյանը, Գրիգորի Բաղդյանը, Սամվել Վանեսյանը, փոխգնդապետներ Հարություն Խաչատրյանը, Հապետնակ Սաֆարյանը, Գագիկ Մելոյանը։ Հրապարակ են մտնում 9K72 տեսակի օպերատիվ տակտիկական մարտավարական նշանակության հրթիռային համալիրների ստորաբաժանումները։ Այս համալիրները հայ մասնագետների կողմից արդիականացվել և համալրվել են երժամանակակից էլեկտրոնային միջոցներով, ինչը թույլ է տալիս հաղթահարել բալիստիկ հակահրթիռային պաշտպանությունը և ավելի քան 500 կիլոգրամանոց մարտագլխիկի միջոցով ճշգրտորեն ոչնչացնել մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված և մինչև 1 կիլոմետր շարաբով ռազմավարական նշանակության օբյեկտներ, եթե նույնիսկ դրանք լավ պատասխանված են։ Տարբեր հեռահարության և նշանակության նորագույն և գերճշգրիտ սպառազինությամբ համալրված մեր հրթիռային և հրետանային զորքերը ունակ են խոցելու ցանկացած թիրախ հակառակորդի տարածքի ամբողջ խորությամբ։ Հարկ ու պատիվ մեր հրետանավորներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանյաս պետգնդապետ Նիկոլայ Բաբայանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում փառապան ճանապարհ անցած հակաօդային պաշտպանության զորքերը, որոնք պատերազմի ընթացքում ոչնչացնելով հակառակորդի շուրջ 3 տասնյակ ինքնաթիռներ և ուղղաթիռներ, իրենց մեծ ներդրումներ ունեցել մեր հաղթանակում։ Արչևից անցնում են հայրենական ռազմաարդյունաբերական ձեռնարկություններում արդիականացված ՕՍԱ արտազենիտահրթիռային համալիրները, որոնք իրենց երազանք դրսևորեցին Մարտի դաշտում։ Այս ստորաբաժանումների կայացման գործում զգալիորեն դեր ներդրել մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանյաս պետգնդապետ Արթուր Պողոսյանը, Ավարտան Մամիկոնյան շքանշանյաս պետգնդապետ Ալեքսանդր Գասպարյանը, գնդապետներ Մհեր Մհերյանը, Արտակ Պողոսյանը, Արամ Այդինյանը, փոխգնդապետներ Արտավազդ Ֆիլիպոսյանը, Սևակ Բեժանյանը, Սևակ Գրիգորյանը։ Տրիբունային են մոտենում S-125 զենիտահրթիռային համալիրներով զինված ստորաբաժանումները, որոնք ունակ են խոցել մինչև 25 կիլոմետր հեռավորությամբ և 18 կիլոմետր բարձրությամբ նշանակելով։ Այս համալիրները մարդունակ վիճակում պահելու գործում իրենց ջանքերն են ներդնում փոխգնդապետներ Գառնիկ Պետրոսյանը, Աղասի Աղջոյանը, Արություն Պետրոսյանը, Կարեն Համբարձումյանը։ Հրապարակում արդիականացված կրուկ զենիտահրթիռային ստորաբաժանումներն են, որոնք վստահորեն են իրականացնում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի օդային սահմանների պահպանությունը։ 50 կիլոմետր հեռահարությամբ և 24 կիլոմետր բարձրությամբ խոցման գոտի ունեցող այս համալիրները Մարտի դաշտում կատարեցին կարևոր ֆունկցիա, ապահովելով հակաօդային պաշտպանությունը մեծ բարձրություններում։ Կրուկ ստորաբաժանումների կայացման գործում իրենց ավանդ ունեն Վլադիսլավ Պետրոսյանը, Իտալի Աբրահամյանը, Դանիել Պետրոսյանը, Վահան Բաբայանը, Ռաֆայել Խաչատրյանը։ Հրապարակում է S-300 զենիտահրթիռային համակարգը։ Լեռնային պայմանների համար հատուկ կարգավորված S-300 զենիտային դիվիզիոնները վերահսկում և անառիկ են պահում Հայաստանի Հանրապետության ողջ օդային տարածությունը։ Հայկական դիվիզիոնների կարողությունները հնարավորություն են տալիս կասեցնել ցանկացած ուղղությամբ բոլոր օդային հարձակումները դեռևս հակառակորդի օդային տարածության խորքում, միաժամանակ ոչնչացնել 30-ից ավելի օդային հարձակման միջոց, իսկ անհրաժեշտության դեպքում նաև վերգետնյա թիրախներ։ S-300 զենիտային համակարգերի մարտական հնարավորությունները լիարժեք իրագործում են գնդապետներ Սամվել Գրիգորյանը, Արմեն Վարդանյանը, փոխգնդապետներ Կարեն Դարփինյանը, Մամվել Մուխսյանը, Լյովա Հովակիմյանը։ Հակաօդային պաշտպանության զորքերի ստեղծման և կայացման գործում մեծ է գեներալ-մայորներ Ալեքս Սարգսյանի,
Արարատ Համբարյանի, Գնդապետ Սերգեյ Գուրոկյանի ավանդը։ Ռուսաստանի Դաշնության Աշուհուկ Փորձադաշտում ԱՊՀ երկրների հակաօթային պաշտպանության միացյալ համակարգի շրջանակներում անցկացված մարտական ինտերակցիոն 2011 համատեղ զորավարություններին սեպտեմբերի 12-ին Հայաստանի զինված ուժերի հակաօթային պաշտպանության զորքերի ստորաբաժանումները խոցելով բոլոր տիրախները երազանց կատարեցին մարտական խնդիրը։ Հակաօթային պաշտպանության միջոցները կոլեկտիվ օգտագործման զենք են և պահանջում են բարձր մասնագիտական պատրաստություն, հմուտ կառավարում և համակողմանի ապահովում։ Այս գործում իրենց զգալի ավանդն են ներդնում գնդապետներ Գարիկ Մովսիսյանը, Գուրգեն Խաչատրյանը, Սասուն Աֆյանը, Աղասի Քեժիշոգլյանը, Սամվել Մանուկյանը, փոխգնդապետներ Արթուր Հայրապետյանը, Վիտալի Ավանեսյանը։ Մեր երկրի օթային սահմանները հուսարի պաշտպանված են։ Հայաստանում դրոշի օգտագործման վերաբերյալ ամենավաղ տեղեկությունը կապված է Հայկ Նահապետի անվան հետ, երբ նա գալով Բզնունյա ծովի Վանա լճի ափը իր դրոշը պարզեց մի ժայռի վրա։ Հին և միջնադարյան հայկական թագավորությունների և նախարարական տների բանակներն ունեին սեփական մարտական դրոշներ։ Մարտական դրոշը յուրաքանչյուր ծառայողի հայրենիքին անձնվիրաբար ծառայելու, այն խիզախորեն պաշտպանելու, նույնիսկ արյուն ու կյանքը չխնայելու, հայրենի հողի յուրաքանչյուր թիզը պաշտպանելու սրբազան պարտքի հիշեցումն է։ Օդում կրկին Սուրբ Սալին գրոհայինների խումբն է ածելով հայոցը պարտության երագույնը։ Կոմպոզիտոր Հայկ Մարությանի շարային քայլերքի ներքո հրապարակի կենտրոնում սկսվում է զորահանդեսի զինվորական շարանցման հանդիսավոր ցուցադրումը, որին մասնակցում են միացյալ զինվորական նվագախումբը, զինված ուժերի պատվոպահակային պաշտը, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտները։ Շարանցումը պահանջում է շարային պատրաստվածության բարձր մակարդակ, վարժանքների գեղեցիկ կատարում և համատեղ գործողությունների երազանց ներդաշնակում ստորաբաժանումների միջև։ Կոմպոզիտոր Սարգիս Հովանիսյանի մեր զորահանդես քայլերքի հնչյունների ներքո զորահանդեսի միացյալ նվագախումբը և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտները ցուցադրում են գեղեցիկ հնարքներ։ Thank you.
մեծ զորահանդես քայլերքի հնչյունների ներքո պատվոպահակային պարտը ցուցադրում է բարդնակներ, որոնք կատարվում են մարտական զենքով։ Նրանց կատարումը պահանջում է բարձր կարգապահության և վարպետության դրսևորում։ Կուրսանտները կազմում են ՀՀ Հայաստանի Հանրապետություն և ՀՊ Հայկական բանակ տառամիացությունները։ Նվագախումբը սահուն շարանցման միջոցով պատկերում է մասիս սարը։